Ջորջան, մենք հիմա գտնվում ենք հզոր համայնք միջոցառմանը, որտեղ որ հավաքվել են մոտավորապես 400 երեխաներ կամ իհարկե դժվար ասել երեխաներ են մարդկանց, որոնք որ այդքան կենտրոնացված են զարգացման վրա, այդքան գիտակից են, որ հասկանում են, որ իրենց պետք է սովորել եւ աշխատել իրենց ապագայի վրա, կերտել իրենց ապագան։ Կարելի ասել, որ այս երիտասարդները իհարկե այն մարդիկ են, որոնք որ ողելու են մեր հայրենիքը եւ հիմա ես ձեզ կցույց տամ ինչքան մարդ այստեղ եկել, ու տեսեք ու ինչ աչքերով են իրանք ու ինչքան հետաքրքրված են իրանք։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Աբաջանը զոհվեց խրամատում պահանջելով չտալ անգամ մի բուռ հող, դու գնում ես հանձնելով ամբողջը։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ, 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով, ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10,000 մարդու ներգրավել այս ոլորտում։ Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։ Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ դիջիտալ մարքեթինգում, դու չես կարող լինել ամենապահանջված մեքենա սարքողը կամ իրավաբանը։ Իր զավացքոյ հալիները փոխածա ու վրան դրածա 221 կուզով Mercedes-ի հալիներ։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար մեկ ամսում։ Սովորիր օնլայն IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել օնլայն թեստ, 40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է դիջիտալ մարքեթինգով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։ Կարևոր չի որտեղ ես դու ապրում, դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է դիջիտալ մարքետոլոգը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Հիմա մենք հավաքում ենք առաջին 500 ուսանողներին եւ եթե դու ժամանակին ես տեսել այս վիդեոն, ուրեմն դեռ հնարավորություն ունես մեզ միանալ։ Հղումը նկարագրության մեջ։ Նաեւ ասեմ, որ եթե ձեզանից մեկը ուզում է աջակցել սովորիր օնլայնին, ձեր գիտելիքներով կամ փորձով կամ ինչ-որ խորհրդով, ուրեմն անցեք երկրորդ հղումով, որտեղ կծանոթանաք, թե ոնց կարող եք օգտակար լինել։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով։ Դե ուրեմն ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ սովորիր օնլայնի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Երբ որ այս կնոպկեն սխմել ես, ինքը ռեկը միացել է։ Այստեղ հաճոտ է գնում։ Երբ որ իրան այսպես պահում ես, ինքը պրիբլիզնա նկարում է համարյա ամեն ինչ որ կա, բացի երեսից, որտեղ շատ շիրոկի ուղղով է։ Դա ռիբի գլազա, ձուկի աչքա կոչվում։ Соответственно, ինչ որ բան պատմում ես, հիմա օրինակ ես պատմում եմ, ոնց եմ քեզ կամերան տալիս ու հանձնարարում, որ դու նկարես բլոգ, նրա մասին թե ստեղ ինչ է տեղի ունենում, ով է ստեղ հավաքվել,
ինչ են իրանք ուզում իրանք կյանքից եւ ոնց են իրանք պլանավորում Հայաստանը ավելի ուժեղ պետություն դարձնել։ Մոտավորապես այս թեմաների շուրջ պլյուս են հարցերը, որ դու ինքդ ես պատրաստել։ Հա, ինձ որ տալիս եմ քեզ, վեկա։ Իսկ ստոպ ունի, ասենք որ Չէ, պրոստը։ Չէ, ունի, եսի որ ծխում ես։ Նպատակ. ձեռք բերել մասնագիտություն, որով կարելի է փող աշխատել։ Քայլ 0. Ընտելանալ նպատակին։ Համանքների դրախտիկը, քարակերտը, աշնակը։ Իսկ սրա համար սկիզբ բան։ Ինքը ձայնակ Ողջույն բոլորին։ Առաջին քայլ. լսարանի համար հայտ պատրաստել, ինչ եմ ուզում ցուցադրել։ Ես Հովսեփն եմ։ Այս պահին ես գտնվում եմ Էլիտ պլազայում, որտեղ տեղի է ունենում հզոր համայնք միջոցառումը։ Այստեղ տարբեր Հայաստանի բոլոր մարզերից հավաքվել են մի շարք երեխաներ եւ այս պահին սովորում են շատ գիտելիքներ, որոնք իրենց կյանքի ողջ ընթացքում իրենց պետք են գալու, վստահեցնում եմ։ Եվ մեր ամբողջ այս բանի ընթացքում, բլոգի ընթացքում ձեզ կներկայացնենք երեխաների, ովքեր կկիսվեն իրենց պատմություններով, օրինակներով եւ կկիսվեն թե ինչ են սովորել այս մի քանի ժամվա ընթացքում։ Երկրորդ քայլ. հաղորդակցել, խոսել, հավանական հաճախորդներին ներկայացնել հնարավորություններ։ Սիրելի ընկերներ, այս պահին մենք զրուցում ենք հզոր համայնք միջոցառում։ Երրորդ քայլ. ներկայանալ նոր դերում, ցուցաբերել մարդկանց համոզելու հմտություններ, լինել բաց հաղորդակցման համար։ Այս պահին մենք խոսենք հզոր համայնք միջոցառման մասնակիցներից Նարեկի հետ, ողջույն Նարեկ։ Ողջույն։ Նարեկ, ինչ տվեց այսօրվա միջոցառումը քեզ։ Հարցինքը դժվարանա պատասխանելի համար, որ դեռ հենց կեսն է անցել միջոցառման, բայց այն ինչ որ Սիրելի ընկերներ, նորից ողջույն բոլորին։ Չորրորդ քայլ. շարունակաբար կատարելագործվել, անցկացնել 15 հարցազրույց, հանպատրաստից ստեղծագործել, լինել բնական։ Ես պայմանապիչում բայց մենք եկել ենք խոսենք մեր հզորների Ստելայի հետ։ Ստելան մեմի համայնքներից է։ Ստելա ոնց ասեմ, որը ինչպես կգնահատեք։ Այս բանը բավականին խառն է, բայց երեխեքի հետ չփոխվեն։ Ես կարող եմ հարստել։ Բայց հա, երեխեքի հետ չփոխվում են, ծանոթանում են, հենց այս է նպատակը, չնայած այս փոքր ընդմիջումն է, մեծ ընդմիջումը կլինի ավելի ուշ։ Դրա ընթացքում բացի ուտելուց, հիմնական շեշտը էլի կլինի շփումը։ Լավ ավելիչ, նաև ես սա նպատակը Այո, ես համոզում եմ դրանում իրականում ամենի շատ թույն հասնում ու այստեղ կարող եք հանդիպել շատ լավ մարդկանց, շատ ծանոթ դեմքերի ու երեխաները չանք չեն խնայում ու մոտիկանում են այդ մարդկանց ու ամեն վայրկյան փորձում են ինչ-որ նոր բան սովորել իրանցից։ Եղել է, որ գիր գրելուց ինչ-որ մի թեմա եք գրել, բայց հետո հասկացել, նորից վերընթերցել եք, բայց այդ էջը պատրել եք ու չեք շարունակել այդ էջը գրել եք։ Հուկչան դաժե կոմպաս պատում եմ տվել։ Որովհետև ինձ նյարդայնացնում էր այն միտքը, որ այս գիրքը չի պրսնում։ Այսինքն ես այնքան շատ էի ուզում, այնքան լավն էի ուզում գրեմ, որ եղել է շատ, ու լիքը թեմաներ հանրատեղ եմ գցել, թազը փոխել եմ ու անել։ Պետք է գալիս է նրանից, որ ուզում էի բարձր պլան կանի, լավը լինի, որ կարդացողը հաճույք ստանա, ինչ-որ նոր բան սովորի։ Ասեմ, որ ստացվել է։ Շնորհակալ եմ։ Հիշեցի չէ ինչ։ Մեծ բաներ եք հարցնել, ոնց որ շատ երկար էի ուզում հարցնեի։ Նախ ահավոր զարմացա, երբ որ լսեցի, որ դուք հարում եք բիզնես կապնիկի հեղինակն եք։ Իսկ կներեք ինչ եք զարմացել։ Ուրեմն, երբ որ դուք խոսում էիք, հա, այն կոնտենտը, որը դուք մատուցում եք ձեր Facebook-յան էջում, ու այն խոսելաձևը, որը դուք հիմա խոսում եք, իրանք ահավոր շատ տարբերվում են, հենց դրա համար էլ զարմացա, ու ուզում եմ ինձ հստակ ասեք, թե ինչի համար եք դուք
այնպիսի կոնտենտ գրում, որ ես երբ որ ուզում եմ Facebook-ից դուրս գամ եւ իմ լեկցիաները կարդում եմ ձեր կոնտենտը, նոր է դուրս գալիս Facebook-ից։ Ինչ եք ուզում վաճառել իմ վրա։ Գիրք։ Այո, գիրք։ Բայց հարցը գիտեք որն է, որ դուք գրքի մասին չեք գրում։ Պետք չի գրքի մասին գրում։ Տեսեք, որ ես անդադ գրքի մասին գրեմ ու վաճառեմ, դուք այդ գիրքը չեք անում։ Կասեք, դե զզվացվեց։ Դե համար որ իրենց պրոդուկտներից սկսում են շատ գրել, դուք այդ չեք կարդում։ Մի բան էլ ասեմ, դուք ասացիք, որ անկեղծությունը կարևոր է, մենք նախ ես մոռացամ նա կարևոր բան ասեմ, ես Վարդենիսից եմ եւ մենք ունենք երիտասարդական ակումբ, որտեղ տարբեր քննարկումներ ենք անում, ոնց որ հիմա բյուջե չունենք, որ ձեր գիրքը առնենք, կնվիրեք ձեր գիրքը, որտեղ փող չունենք, որ քննարկում անենք։ Ձեզ ինչ եմ պատասխանելու։ Այո։ Да. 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 Еще раз. Да. Да. Повтори. Да. Ես հիմա մեքենայում ունեմ մի հատ, որ վերջացնենք ու գնանք կնվիրեմ։ Բարև ձեզ սիրելի ընկերներ, ասկի բարև ձեզ։ Սիրելի ընկերներ, շարունակում ենք մեր զրույցը։ Նախավերջին քայլ։ Կրկնիր մինչև հավանես, որովհետև ստացվում է։ Այս պայն մենք զրուցում ենք Գագիկ Գրիգորյանի հետ, ով մարզերի եղան է մարզերում հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն է։ Գագիկ, ինչպես է անցնում այս պայն։ Շատ լավ է անցնում, ամեն շատ լավ է կազմակերպված։ Հիմա մեր միջոցառման արդեն երկրորդ փուլն ենք անցնում, զրույց ունենք ոլորտի առաջատարներից մեկի, Վահագն Դիպարյանի հետ, այնուհետև ըստ որակարգի շարժենք առաջ։ Շատ լավ, շատ շնորհակալություն Գագիկ։ Սիրելի հետևորդներ, այս անգամ հանդիպել եք մարզերի երեխաների մարզերում հասարակական կազմակերպության վայ խառնեց յարո No God! Սիրելի հետևորդներ, այս անգամ հանդիպում ենք մարզերի երեխաների մարզերում հասարակական կազմակերպության Հա, լավ դե մյուս անգամ դե սիրելի ընկերներ, այս անգամ հանդիպել եք մարզերի երեխաների մարզերում հասարակական կազմակերպության համահիմնադիրներից Մայիս Մարկարյանի հետ, Մայիս ջան, մի հատ կցանկանաք ձեր մայկայի վրայի գրածել, եսը դառնում է մենք, խոսքը դառնում է գործ, սա մեր մի կարգախոսներից մեկն է։ Մայիս ջան, ինչ կասես, ոնց անցնում օրը, ինչ տպավորություններ ունես այսօրվա հետ կապված։ Շատ լավ անցնում, շատ արդյունավետ։ Լիքը երեխեք, որ ամիսներ, նույնիսկ տարուց ավել իրար հետ շփվել են, բայց լոկացիաներով տարբեր տեղեր են եղել, այսօր հանդիպեցին, հաթաթվեցին, հասկացան, ինչ կարան անեն իրար հետ, ու սա ֆանտաստիկ է։ Իսկ ինչ ես կարծում, այսօրվա հանդիպումը ինչ տպավորություն կթողնի երեխեքի մեջ, իրանց ճանաչելով, ինչ գիտելիք կստանան իրանք։ Դե նախ շփումը տարբեր ոլորտների եւ տարիքի եւ շրջանների մարդկանց հետ տարբեր էֆեկտներ կտա։ Փորձառուների հետ շփումը կտա փորձ, հմտություններ, հետագայում հարցեր տալու եւ նորից փորձ ու գիտելիք վերցնելու հնարավորություն, այսինքն կապեր, զարգացած կապեր, զարգացող կապեր, իրար միջև շփումը կտա եւս նոր շրջապատ, նոր միջավայր, ավելի ամուր թիմ, համազգային թիմ, այս անգամ գլխավոր կազմակերպիչը հզոր միտք նախագիծն է, բայց մենք բոլորս նույն նպատակն ունենք, իրար օգնում ենք, մեմն էլ է օգնել ես տրանսպորտային հարցերում, բայց գլխավոր նպատակը մեկն է, մենք էլ ենք շարունակելու օֆլայն բաներ անել, ինչպես անցած ամառ 60 հոգանոց ճամբարեր, այս ամառ էլ կանենք, այս օֆլայն հանդիպումների դերը անգնահատելի է, քանի որ երեխեքը ամենատարբեր տեղերից են, իրանց պետք է հանդիպումներ ժամանակ առ ժամանակ։ Շատ լավ, իսկ ինչ ես ցանկանում մաղթել մարզերի երեխաներին, խիզախություն, լավատեսություն, պայքարելու ջիղ, նոր ընկերներ, ավելի լավ միջավայր, ավելի մոտիվացնող միջավայր, իրական ուժեղ նպատակներ եւ
նորից ու նորից խիզախություն։ Ինչու եք փոխել ձեր ակցենտը, որովհետև դա կարող եք սարքել օրինակ ձեր բրենդը, այսպես ասած։ Ես իմ փորձից ասեմ, աշխատելով վաճառքի ոլորտում, մի համեմատական եմ անցկացրել, երբ որ ես գնում էի գրական ներկայացնում էի, ինչ-որ գրական տերմիններով բաներ, մարդիկ դրասին նայում ես ով է։ Իսկ երբ որ գալիս էի սովորական բարբառ ու տնավարի խոսում եք, ավելի էին ուզում ինձ լսել։ Հիմա ինչու եք դուք փոխել ձեր այդ համոփոտով ակցենտը։ Ճիշտ ասած, որ հիմա խոսում եմ զգացումա, որ հա ուրեմն կոմպլեքսավորում էի, ու այդ կոմպլեքսավորումը ինձ թույլ չէր տալիս ինքնարտահայտվել։ Դորացես։ Դե կամերան դեմս է։ Դորացես։ Всё, լորեցի չկա։ Պարտադիր քայլ։ Աշխատիր գործել, զարգանալ, ակտիվ եղիր։ Ում չես, հոп։ Ում չես ճանաչում նրանց։ Հովսեփի առաջին բլոգն է, հələ որ ես չեմ տեսել մատերիալը, բայց համոզված եմ, որ ինչ-որ թույն բաներ անդր նկարել, որ ձեզ շատ կհետաքրքրի։ Վերջին քայլ։ Վստահորեն ներկայացրու քո արտադրանքը, բայց միշտ ձգտիր ավելի լավին։ Հենց որ եթե կարծում եք, որ Հովսեփը թույն բլոգեր է, ու կարա ճիշտ դերիմատուցի ինֆորմացիան, որ դուք ավելի ներգրաված լինեք այն պրոցեսների մեջ, որ այսօր տեղի էր ունենում, դրա համար անպայման տարածեք այս տեսանյութը և բաժանորդագրվեք ռեպատրիալ խալիքին։